Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրերի հերթական թողարկումն է բարձրացել։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության 5-րդ նիստ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակին ելույթ։ Հարցերը Ռուսաստանի ճանաչած հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը մարտ 4։ Հայաստանի Եվրոպագամության կարևոր գործընկերներն են հարավային Կովկասի մեջ։ Հայ կրնամուսուլման լալ։ Կարեն Մաթևոսյան հրապարակած է բացառիկ լուսանկար։ Աջակցին Կարեմության Հայաստանի Պետական Հեռուստակայանը։ 09 մարտ տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության 5-րդ նիստը։ Նիստը կնախագահեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմեն Աբրահամյան։ Նիստի ընթացքը քննարկված է Արևմտյան Հայաստանի Կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմեն Աբրահամյանը հանդարտ կատարեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ժառանգության նախարարության և ներգրավված քանի նախագծեր։ Նիստի ընթացքը կառավարության անդամները առաջարկեցին նախագծերը, որոնց առաջիկայինը Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանը քանդրադառնա։ 09 մարտ Վեստնամինա TV-ին եթերով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակ Արմեն Հիսաղյան։ Անդր խոսքով անդարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության շաբաթվա անցուդարձին։ Խոսնակին ելույթ նշեց, որ 02 մարտ տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության 4-րդ նիստը։ Նիստը կնախագահեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան, Արմեն Աբրահամյանի և Կառավարության անդամներով ներկայությամբ։ Նիստի ընթացքը քննարկված է Արևմտյան Հայաստանի Կառավարության ընդհանուր իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ Արմեն Աբրահամյանը հանդարտ է կատարած Արցախյան բնի տեղահանված ընտանիքներում վաճառված նյութական, ֆիզիկական վնասներ ու վերաբերյալ տեղի ունեցած դատական պրոցեսներուն։ Խոսնակին ելույթն ամբողջությամբ կնարկարթավ Սեմինա TV-ի ընկայքը։ Սկսած 2015-ին տարբեր պետություններ ընդունած են բանաձևեր, որոնք դատապարտեն հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը։ ԱՄՆ-ն 3 անգամ 2016, 2019, 2020 թվականներ ընդունած է նման տիպ բանաձևեր, սակայն ատոնք չեն կցած կանգնեցնել Օսմանյան գասության գործողությունները։ 15-24 մայիս Ֆրանսիա, Մեծ Բրիտանիան ու Ռուսական գասությունը հանդես են եկած համատեղ հռչակագիրով, որը նույնպես դատապարտել այդ կոտորածները։ Վեստնամենա TV-ն ամփոփելով արդյոք Ռուսաստան ճանաչած հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը, հոդվածաշարածեզիկ ներգրավածն է, քանի մեկը որ գեդեր, որոնք հստակեցնեն այս հարցին պատասխանը։ 15-24 մայիս Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Ռուսաստանի համատեղ հռչակագրի մեջ գասպի։ Վերջին եգամսվա ընթացքը Արևմտյան Հայաստանի մեջ Օսմանյան իշխանությունների անմիջական աջակցությամբ տեղի ունենա հայեր ու ջարդը քուրդերի և թուրքերու կողմեն։ Ապրիլին Գեսերը, Կարին, Փիտլիս, Մուշ, Սասուն, Զեյթուն և ողջ Կիլիգիա տեղի ունեցած են հայեր ու ջարդեր, կոտրված են վանշաճակի 100-ավոր գյուղերու բնակիչներ։ Հենց Վանի մեջ հակական թաղամասը բաշխված էր քուրդերու կողմեն։ Միաժամանակ Ոստանն ու Պոլսին թուրքական կառավարություն ձերբակալություններով և անախադեպ ճնշումներով ենթարկված խաղաղ բնակչությանը։ Հաշվանելով մասկության քաղաքակրթության դեմ Թուրքիայով կատարած այս հանցագործությունները, Ռուսաստանի, Ֆրանսիայի և Անգլիայի դաշնակից կառավարությունները սույնով հրապարականորեն կհայտարարեն Պորտին, որ իրենք անձամբ պատասխանատուին այդ հանցագործությունների համար թուրքական կառավարության բոլոր անդամներու, ինչպես նաև անոնց նկատմամբ իրական ներգրավիչներու, ովքեր ներգրաված կլան չարթին մեջ։ Թեմային ավելի մանրամասն կրնակ ծանոթանալ Վեստամնյա TV-ին գայքը։ Գացած է Եվրոպական Միության մեջ Արևելյան Հայաստանի ազգացության ղեկավար Թեսպան Տիգյան Փալայանի հանդիպումը Եվրոպական Միության ռազմական կոմիտեի նախագահ գեներալ Նորբերտ Բրիգերին հետ։ Ասրո մասին գայթն է Թեսպանութեն է։ Գեներալ Բրիգեր ներգրավված է ռազմական և պաշտպանական ոլորտի մեջ Եվրոպական Միության ռազմավարության և ատկեփոխող առաջնահերթությունները, համան եվրոպական անվտանգության տեսլականը։ Ասամատեքսը նշելով, որ Հայաստանը Եվրոպական Միության կարևոր գործընկերն է հարավային Կովկասին մեջ։ Անդառնալով Հայաստանի մեջ Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության գործունեությանը, Թեսպանը շատ է, որ այն կարևորականացնող դերակատարություն ունեն դատաշրջանային անվտանգության տեսանկյունը։ Զրուցակիցները մտքերը փոխանակած հարավային Կովկասի և Արևելյան Եվրոպայի մեջ վերջին զարգացումներով դատաշրջանային անվտանգության հեռանկաներու համագործակցության հնարավորություններու շուրջ։ Միլիետ գերքում հոդված հրապարակած է, որտեղ հարց կբարձրացնե հայ կրնամուսուլման լալ։ Այն հանգամանքը, որ ամշեցիները չնայած մահմեդական լալուն հայերեն կխոսեն և կգրեն հայկական մշակույթի սովորույթները տարբեր քննարկումներով տեղի կտված է։ Հայերն իրենց բնորոշեց գլխավոր առանձնահատկությունները մեկը, որ գշեշտեն քրիստոնյա հավատքի թավանումն է։ Այն, որ հապշեցիները չնայած մուսուլման լալուն հայերեն կխոսեին կգրեն հայկական մշակույթի և ավանդույթներու տարեր, օրակարգային է դարձած այն հարցը, թե ինչպես պետք է բնորոշվի հայը։ Համշեցիները վերաբերյալ Արամարքունի քրիչին պատկանող առաջամաբար փակիրքը վիճաբանությունով տեղի տված է հայերու շրջանը։ Համշեցիները, որոնց թիվն այսօր շուրջ 150,000 է, բնակվում Արևմտյան Հայաստանի, Ռուսաստանի, Վրաստանի և ոչ արևմտյան հասարակություններու մեջ, որտեղ հայկական համայնք կա։ Հոդվածի շարունակությունը կրնա կարդալ Վեստերնյա TV-ի ընկայքը։
Հայագետ Գարեն Մաթևոսյանը միկրոբլոգ հրապարակած է փաստարեն լուսանեգար մշոջառանտիր հայերեն ամենամեծ հեռագիրը երկու մասերով նկարված, հենց մշառաքելոց վանքին մեջ երկու նշանավոր խաչքարերու թիմած, որոնք հիմա գոյություն չունին։ Լուսանեգարն առաջին անգամ հրապարակված է հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի Եղեռն Եղեռնեն ետք քիրքին մեջ, վերցված է Սմբատ Էրավեդիսյանի թիվանին, ժամանակ նշված է մոտավոր 1900-1910-ական թվականներ, սակայն ծրագրի արգայությունը հավանաբար կնշվի նաև 15 թվական։ Այս ժամանակ թուրքերը գողոպտեցին վանքը, իսկ գերմանացիներն ավարին իրենց բաժանը կապեցին։ Գողոտված Գերմանիա արգվելի գոյքին մեջ նաև վանքի քանդակազարդ հայտնի թուրն էր։ 1916 թվական ամռանը փաղաշին մեջ ԱՍՄ-ն ընկավ հայ գամավորականներից երկի և հանձնվեց հայկական հնությունները փրկելու նպատակով արդեն գտնվող հնագետ Սմբատ Էրավեդիսյանին։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարիմ ունալով իր սկզբունքները հեռուստադիտողը կշարունակեր անխափան աշխատանքներ մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստականի ինքնագովազդով չի զբաղվեր, անոր միջոցով գերարցակում խավարովես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ ապագան վերաբերող քաղաքական այլ ենթադեկստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանորոգելու էր։ Մենք թափանցիկ և հասանելի գիպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային կառավարության, ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցները, դիտարկությամբ մեր հեռուստագանի հնարավորություն ալավելի կնդլավին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրավարտին կուն կնդրին համշենական երգ Կարմի Քրիստինային կատարմամբ։ Մացեք փայրավ։ Check all out, got me up to